Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ Դուշանբեում ունեցած ոչ ֆորմալ հանդիպման ընթացքում առարկայական խոսակցություն է ունեցել եւ մի շարք պայմանավորվածություններ ձեռք բերել Արցախի վերաբերյալ։ Մենք պայմանավորվեցինք, որ մեր պաշտպանության նախարարներին հանձնարարություն տանք, որպեսզի նրանք կոնկրետ քայլեր ձեռնարկեն սահմանագծում լարումը իջեցնելու վերաբերյալ։ Այսինքն խոսքը վերաբերվում է սահմանային միջադեպերը կանխելուն ուղված քայլերին եւ ըստ էության կարծում եմ սա կարեւոր պայմանավորվածություն է։ Ես այս պայմանավորվածության եւ հնարավոր պայմանավորվածության մասին նաեւ ամիջապես տեղակ եմ պահել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանին եւ այս պայմանավորվածությունը ըստ էության նրա համար նույնպես ընդունելի է եղել։ Ես համապատասխան հրաման եմ տվել մեր զինված ուժերին եւ ուրախ եմ արձանագրել, որ նախորդ գիշերը ըստ էության եղել է վերջին 4 ամիս, համենայն դեպս ին վարչապետ ընտրվելուց հետո ամենահանգիստ, ամենախաղաղ գիշերը։ Փաշինյանն ու Ալիևը արձանագրել են նաև բանակցային պրոցեսի եւ մեթոդի նկատմամբ հավատարմությունը։ Արձանագրվել է, որ բանակցություններով պետք է կարգավորվի Ղարաբաղի հարցը, եւ երրորդ շատ կարեւոր կետը հետեւյալն է, որ մենք պայմանավորվել ենք օպերատիվ կապի որոշակի կոմունիկացիա ստեղծել։ Առայժմ ստա այսպիսի համաձայնություն է, իսկ թե ինչպիսին կլինի կոնկրետ այդ կոմունիկացիոն կապը, զուտ տեխնիկական առումով մենք կոնկրետ պայմանավորվածություն այդպիսի ձեռք չենք բերել, պարզապես համաձայնվել ենք, որ կհանձնարարենք մեր համապատասխան գերատեսչություններին, որ նրանք օպերատիվ կապի այդպիսի համակարգ կարողանան մշակել։ Նիկոլ Փաշինյանն ուրբաթ երեկոյան իր ուղիղ եթերում հատուկ անդրադարձել է նաև Ռուսաստանի հետ հարաբերություններին, նշելով, որ հայ-ռուսական հարաբերությունների հետ հեղափոխական անցումային շրջանը կարելի է ավարտված համարել։ Փաշինյանի խոսքով իր առաջին իսկ հանդիպումից արձանագրվել է, որ հայ-ռուսական հարաբերությունները կառուցվում են փոխադարձ հարգանքի, ինքնիշխանության հարգանքի սկզբունքների հիման վրա։ Սոչիում Եվրասիական տնտեսական միության երկրների գագաթաժողովներ այդ հանդիպումից հետո, երբ որ ճաշի սեղանի շուրջ էինք, չգիտեմ ինչ խոսակցություն գնաց, եւ Վլադիմիր Պուտինը ասաց, որ ես գիտեմ, որ ընդհանրապես այդպիսի տեսակետներ կան, որ Ռուսաստանը կամ Եվրասիական տնտեսական միության երկրները կամ Ռուսաստանը որպես Եվրասիական տնտեսական միության երկիր, այսպես ասած, բավարար հարգանքով չի վերաբերվում իր գործընկեր երկրների ինքնիշխանությանը, անկախությանը։ Նա ինձ ասաց, որ հավաստիացնում է, որ ինքը լիարժեք հարգանքով է վերաբերվում եւ ընդգծում է ընդհակառակը մեր երկրների հարաբերություններում ինքնիշխանության հարգման սկզբունքի կարևորությունը, եւ այն ժամանակ ինքը ասում էր, որ մենք կաշխատենք եւ ժամանակի ընթացքում դուք ինքներդ կհամոզվեք, որ այդ սկզբունքը կոնկրետ ես եւ Ռուսաստանի Դաշնությունը խորապես ոչ միայն հարգում է խոսքով, այլև գործնականում, եւ ըստ էության կարող եմ արձանագրել, որ ժամանակը ցույց է տվել այդ դրույթի իրավացիություն։ Հայաստանի վարչապետը ուշագրավ մանրամասներ է պատմել ԵԱՏՄ երկրների ղեկավարների դռնփակ նիստերից եւ հայտնել, որ իր գործընկերներին առաջարկել է հրապարակային դարձնել այդ նիստերում տեղի ունեցող որոշ բուռն քննարկումներ։ Շոկային տեսարան բացվեց։ Ինչու՞ էր այդ շոկը։ Որ ես տեսա այդ սեղանի շուրջ ինչ բանավեճ է տեղի ունենում եւ ինչպիսի կրկոտ բանավեճ, որը ինձ ուղակի ցնցեց։ Ինչիա դա լավ, դա լավա, որ իսկապես շատ հնարավորություն կա, որպեսզի նաեւ մենք մեր երկրի ազգային եւ պետական շահերը լիարժեք այնտեղ հետապնդենք, պաշտպանենք, եւ դա չի դիտվի որպես ինչ-որ արտասովոր բան։
Իսկ վերջում Հայաստանի վարչապետը հիշեցրել է, որ սկսելու է զբաղվել խորհրդարանի արտահերտ ընտրության հարցով։ Հայաստանում հնարավորինս ամենակարճ ժամկետում պետք է տեղի ունենա ազգային ժողովի արտահերտ ընտրություն, որպեսզի հետհեղափոխական շրջանը հաղթահարված համարենք և երկրի զարգացման հարցերը լինեն օրակարգի միակ հարցը։ Ասել է Փաշինյանը, դա պայմանավորելով Երևանի ավականու ընտրությանը իմ քայլը Դաշինքի հավաքած ավելի քան 81% քվեներով և դրանից առաջ իր ձևակերպած քաղաքական պահանջով։ Հարց կհնչի կամ կասկածներ կհնչեն հանրության ժողովրդի տեսակետի վերաբերյալ, կարծում եմ, որ մենք նաև կմտածենք այդ մասին, թե ինչպես ավելի լայն մասշտաբներով ճշտենք ժողովրդի կարծիք և տեսակետը, բայց հույս ունեմ, որ բանը դրան չի հասնի և արդեն եղած փաստարկները և փաստերը բավարար են արձանագրելու համար, որ Հայաստանում հնարավորինս ամենակարճ ժամկետում, իհարկե ոչ ափալ-թափալ, բայց հնարավորինս ամենակարճ ժամկետում պետք է տեղի ունենան արտահերտ խորհրդանական ընտրություններ։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։